Fastbank սիրունը լսում է։ Fastcast արտավազդը խոսում է։ Սիրուն է ճիշտ է, որ մարդ միջև հեռախոսականջին չի դնում, իր ասածը չես լսում։ Ասում եմ ճիշտ է, որ միջև մարդ հեռախոսականջին չի դնում, դու իրան չես լսում։ Դե քանի որ հեռախոսից այն կողմը դու իրան չես տենում, բնականաբար չես լսում։ Եղել է տեն զրույցի ժամանակ շատ ներվայնանաս, միկրոֆոնը անջատես ու վատ բառեր օգտագործես։ Վատ բառեր ասելով։ Դե օրինակ Չէ, ավելի մեղմ, բայց եղել է։ կոնտակտ կենտրոնի աշխատողները սառնասիրտ մարդիկ են, ովքեր թքած ունեն խնդիրների վրա։ Ու մի հատ էլ քեզ ասում են շատ շնորհակալ եմ։ Եղել է որ օրինակ փորձեն հեռախոսով խոսացնեն քեզ, այսինքն թեմայից դուրս ու նաև օրինակ դեպք եղել է որ edge-դ գտնեն անունով Խոսակցության ժամանակ անունը շեշտում են, բայց արդեն ոչ անվանս նշանակությամբ։ Սիրուն ջան։ Հա, տենց եղել է խոսակցության ընթացքում։ Կամ ինչ որ կոմպլիմենտ անեն։ Կոմպլիմենտ անել, հա օրինակ շատ հաճելի ձայն ունեք, ձեզ հետ շփվել շատ հաճելի է։ Հա, տենց ինչ որ բաներ, հա։ Ձենը չես փոխում, շնորհակալ եմ բան։ Ամենաերկար զրույցը քո հաճախորդի միջև ինչքան է տևել։ Մոտ 45 րոպե։ 35 րոպեն ինքը բողոքել է երկրի իրավիճակից։ Կա ինչ որ բան, որ կփոխեիր գործիդ մեջ օրինակ։ Թող մի քիչ զանգեն։ Գոնե։ Եղել է արդյոք, որ ինչ որ հարց տա հաճախորդը, պատասխանը չիմանաս ու ցրես իրան։ Փորձել եմ մաքսիմալ այդ հարցը շրջանցեմ։ Երբ որ վիրավորում են կամ ներվայնացած են լինում, ինչ որ բան են ասում, ինչ ռեակցիա ես տալիս, ինչ ես զգում առհասարակ այդ ընթացքում, ոնց ես քեզ դրսևորում եւ պահում։ Այսպիսի կարգ կա, այսինքն եթե առհասարակ հենց քեզ է ինքը վիրավորում, ուղիղ անձնապես, դեպքում դու իրավունք ունես կապը ընդհատելու։ Դա կարևոր է, էլի կոնտակտ կենտրոնի աշխատակիցները ոչ մի բանում մեղավոր չեն, իրանց մի վիրավորեք։ Այլ հարցեր ունեք։ Ձեր զանգը շատ կարևոր է մեզ համար։ Հիմա ոնց չներվայնանամ։